ինձ խոստացել էիր, որ տուն ես տանելու։ Ես քեզ էլի տուն կտանեմ, բայց մենք պիտի խոսենք։ Իսկ ես չեմ ուզում, որ մենք խոսենք։ Իրականում ոչ դու ասելու բան ունես, ոչ ես ավելացնելու։ Մենք խոսելու բան չունենք։ Ու երկուսս էլ հասկանում ենք, թե խոսքը ինչի մասին է, ու որ Մենք հասկանում ենք խոսքը ինչի մասին է։ Ես հասկանում եմ, որ քո համար ծանր է։ Դու մորդ ես կորցրել։ Մենք երկուսս էլ կորցրել ենք։ Ու իմ համար կրկնակի ցավալի է ու բարդ է, որ ես ոչինչով չեմ կարող օգնել իմ մամային։ Հասկանում եմ։ Ու ես չգիտեմ ո՞նց անեմ, որ ես ամոթից ազատվեմ։ Դա էլ եմ հասկանում։ Ես ցավում եմ նաև, որ քո կորուստը ուղղակի մի տարբերություն կա, որ քո մաման ողջ է, ու եթե շատ կարոտդ խեղդի, դու գիտես, թե իրան որտեղ կարող ես տեսնել, իսկ ես դա անել չեմ կարող։ Ես կարոտս խեղդում եմ, որ չխեղդվեմ։ Ո՞նց անեմ, որ ցավդ մեղմանա։ Դժվար մեղմանա։ Ոչինչ անել չենք կարող։ Ամեն անգամ, երբ որ հիշում եմ ում պատճառով, ում ձեռքով, կներես, բայց ես սկսում եմ չարանալ։ Ոչ մի բառ մի ասա։ Կներես։ Ես քեզ այստեղ եմ բերել, որ կտրվես ամենից։ Ես էլ եմ ուզում իրականությունից կտրվեմ։ Իսկ եթե հնարավոր է։ Փորձենք, թե չէ ես կգժվեմ։ Իսկ էդ քեզ կօգնի։ Դու ես ինձ օգնում, քո ներկայությունը։ Խնդրում եմ, արի գնանք։ Արի գնանք, կցրվես։ Գնացինք։ Ես մենակ էլի։ Չեմ ուզում տուն գնամ, Աշ։ Ես էլ չեմ ուզում գնամ, տուն մտնել չի լինում։ Գոնը գիտես, Սյուզին տաննա թե չէ։ Չէ, տեղեկ չեմ։ Պապան էր զանգել, հարցնում էր ուր ենք։ Ասաց իրար հետ ենք, բայց ուշ ենք տուն գալու։ Բա ինձ էլ էր զանգել, չպատասխանեցի։ Ինչի համար։ Չգիտեմ, Աշ, մի տեսակ նեղված եմ։ Չեմ կարող պատկերացնել, որ մամայի հետ կարար տենց բան լիներ, կարար բանտում հայտնվեր։ Ինքը ունակեր տենց մարդասպանության։ Ես էլ չեմ հասկանում, ինչա կատարվում։ Ինձ որ երազ լինի, սպասում եմ, եթե արթնանալու եմ, ամեն ինչ ավարտված լինի, բայց չէ։ Որս ինչ դարավ մեր ընտանիքը։ Հեսա մարդիկ էլ կսկսեն խոսալ։ Չէ, ես այդ մասին ընդհանրապես չեմ մտածում։ Ես հիմա ուզում եմ հասկանամ հետո ինչ ա լինելու մամայի հետ։ Չգիտեմ, Աշ։ Խոսել ես Ալեքսի հետ։ Հա, խոսացել եմ։ Ու ինչ ասում, կանի մի բան։ Ինչ պետք է անի, Աշ։ Ասում ա ոնց օրենքով հասնում ա, տենց էլ լինելու ա։ Ձեր ա առնում, այսինքն նստի մաման։ Մամայինով կթողի դուրս գա։ Եթե Էմիլին չբողոքի, եթե։ Բայց այդքան էլ տենց չի, Աշ։ Ինքը բողոքի, չբողոքի, մեկը մաման նստելու է։ Չգիտեմ, մի խոսքով, իսկ որ գնամ մեղքը ին վրա վերցնեմ, ասեմ մաման կապչունի ես եմ արել։ Անիմաստ, Աշ։ Ինչի համար։ Որովհետև 100 հոգի վկա կա, ցուցմուկ տվողներ կան, մաման է իր բերանով գնացել խոստովանել ամեն ինչ։ Այսօր էլ ԵՄԿ-ից հետ էի, աղջիկները անընդհատ խոսում էին, մտքերով մամայի մոտ էի։ Նույն վիճակում ես եմ, գժվում եմ արդեն։ Ես ինչ արեցի։ Ես ես ինչ արեցի։ Արես։ Ես դու։ Ես մամայի մոտ ես չէ գնում, գալիս եմ հետոդ։ Հա։ Դու ես էլ եմ գալիս։ Ես Սյուզ, դու գալիս ես, ինչ անես։ Ինչ անես։ Սյուզ, դե մամայի մոտ չգիտեմ կթողեն մտնեմ թե չէ։ Կապչունի գալիս եմ։ Արի կլինի չի գաս։ Բայց ինչի։ Սյուզ, մաման որ քեզ տեսավ ազդվելու է։ Չի ազդվի, դու հանգիստ եղի։ Սյուզ, ախր դու ելես ես ազդվելու, ես չեմ ուզում որ հետո։ Արեք, թեման փակա, գալիս եմ։ Լավ, իսկ պապային ասել ես։ Չէ, սենյակում էլ դուրս եկա, բան չասեցի։ Ես էլ ոչ մի բան չեմ ասել։ Դե արի գնանք։ Դե գնացիք։ Մամայի մոտ եք գնում, չէ՞։ Ես էլ եմ գալիս։
Հայ լույս։ Բարի լույս։ Ես արթնացա, ինձ թվաց գնացել ես։ Դեռ ջղայնացած ես։ Ես ջղայնացած չեմ։ Ուղղակի դատարկված եմ։ Ամեն ինչ կորցրեցի, հեշտ չի։ Հասկանում եմ, բայց հիմա ես խոսում եմ ուրիշ բանի մասին։ Ես հիմա ի վիճակի չեմ ինչ-որ մի բան ընկալելու։ Հաճելի է, Սևանը։ Շնորհակալ եմ, որ թեկուզ ուժով, բայց ինձ բերեցիր այստեղ։ Ինձ կտրվել էր պետք։ Բոլորիս է պետք։ Արի էլ ոչ մի բանի մասին չխոսենք։ Ես չեմ ուզում ոչինչ քննարկել։ Ուղղակի նստենք ու լռենք։ Կողքիդ նստեմ։ Նստենք ու վայելենք այս լռությունը։ Ձևացնենք, իբրև ամեն ինչ լավ է ու որ ոչինչ չի եղել։ Ես, դու ու Սևանը։ Նստենք, ձևացնենք, որ ամեն ինչ լավ է ու ոչինչ չի եղել։ Իբրև նոր ենք ծանոթանում։ Լռելն ավելի հաճելի է։ Երգեր, որ գիտի մեզնից յուրաքանչյուրը։ Սիրված երգիչ Տիգրան Ժամկոչյան, մեծ մենահամեր Ակվակալիենտե The Show համերգասրահում, օգոստոսի 24-ին երեկոյան 6:30, լավագույն տեղերը, ամրագրեք հիմա 818-265-0506 կամ 323-580-0808. Ես, դու ու Սևանը։ Ես, դու ու Սևանը։ Եթե հանկարծ ասեմ, որ մի հոգի կարամ մտնի մամայի մոտ, խնդրում եմ, թողեք ես գնամ, էլի։ Դու կգնաս։ Բայց ես էլ եմ ուզում տեսնեմ մամային։ Եկեք ներս գնանք։ Ես քեզ մի առաջարկ ունեմ։ Ինչ առաջարկ։ Արի այսօր մոռանանք ամեն ինչ մասին։ Արի մի քանի ժամ ապրենք նրան։ Մոռանանք, որ կա մեզ խնդիր։ Համաձայն եմ։ Ես քեզ չեմ ասում ճանաչենք իրար, քանի որ շատ լավ ենք իրար ճանաչում։ Ուղղակի մոռանանք, որ կա այդ խնդիրը, փորձենք բայելենք այս գեղեցկությունը։ Իսկ եթե հնարավոր է։ Դժվար է, բայց ցանկության դեպքում հնարավոր է։ Համաձայն եմ։ Հիշատակի համար։ Ինձ էլ կուղարկես։ Հասորեն դու էլ ես ուզում ինձ ինձ հիշատակի համար։ Ես չեմ ուզում, որ դու գնաս։ Այստեղ մնալու իմաստ չկա։ Բայց ես հիմա չեմ ուզում մենք այդ մասին խոսենք։ Ընդամենը մեկ օր ունենք վայելելու համար։ Լավ։ Այս գիշեր վերջին գիշերը կլինի։ Առավոտյան, երբ որ լույսը բացվի, դու էլ ինձ չես տեսնի։ Ու խնդրում եմ, որ ինձ չփնտրես։ Դժվար է։ Խոստացի։ Չեմ կարող։ Խոստացի։ Խոստանում եմ։ Մամ, ո՞նց ես։ Ինչ եք եկել։ Ո՞նց ինչ ենք եկել։ Ամբողջ գիշեր աշկ չենք կարացել փակենք։ Ես չեմ ուզում ստեղ գաք։ Էլ չգաք, խնդրում եմ։ Համ դու հասկանում ես ինչ ես ասում։ Ո՞նց այդ հնարավոր։ Հասկանում եմ, դրա համար էլ չեմ ուզում, որ դուք էստեղ գաք։ Այդ հնարավոր չի, մամ։ Գնացեք։ Կներեք ինձ։ Մամ, դու ստեղ երկար չես մնա։ Ես էստեղից դժվար թե դուրս գամ։
Ես ստացա այն, ինչի արժանի էի։ Ես արդար պատիժա։ Ու ամեն ինչ արդար է, շատ արդար։ Մամ, ոչ մի բանն էլ արդար չի։ Արդար է։ Ես հասկանում եմ, որ ձեզ համար Ամոթալիա նման մայր ունենալը։ Դրա համար էլ չեմ ուզում, որ այստեղ գաք։ Համարեք, որ ես էլ չկամ։ Երանի մեռած լինեի։ Մամ, մենք ես մենակ չենք թողնի։ Մենք ամեն ինչ կանենք, մամ, որ դու շուտ դուրս գաս։ Ոչ մի բան պետք չի անել։ Դուք ձեզ լավ նայեք։ Մեկդ մեկին օգնեք, իր արդիկուն քեղեք ու միշտ միասին։ Տենց էլ կա, մամ։ Իսկ հիմա գնացեք։ Մամ, չեմ հասկանում, ինչ ես անընդհատ ուզում գնանք։ Չեմ ուզում, ուղղակի, որ դուք այստեղ երկար մնաք։ Խնդրում եմ, ինձ մամային մի րոպե մենակ կթողնեք։ Ալեքսը մամայի համար իրավապաշտպան էր գտել։ Ալեքսը նենց ճռայնացած էր։ Դե հա, բայց ինչ էլ լինի կանի։ Եթե իհարկե Էմիլին չբողոքի։ Չբողոքի Աշ։ Ինձ թվում է կբողոքի։ Աշ, չնայած նենց ինքը բողոքել չբողոքել, մաման ահա որ երկար է նստելու։ Չես պատկերացնի ոնց չեմ ուզում մաման նստի։ Երեկվանից տեղս չեմ գտնում։ Ես շատ եմ ամաչում։ Եթե պիտի ինձ նախատես, խնդրում եմ, ոչ մի բան մի ասա։ Ես գիտեմ, որ շատ վատ բան եմ արել։ Ու ահա որ զղջում եմ դրա համար։ Չես պատկերացնի, թե ոնց եմ զղջում։ Փաստորեն դու սիրեկանի հետ պլանավորում ես իմ պապայի սպանությունը։ Սյուզի, ես իրականությունը շատ լավ գիտեմ, մամ։ Ու հիմա մտածում եմ, ով ես դու։ Սյուզի, դու շատ բան չգիտես։ Օրինակ ինչ չգիտեմ։ Որ դու Լևոնը սիրեկաններ եք եղել, թե որ Լևոնը իմ հետ հանդիպելուց հետո էլի քո հետ է հանդիպել։ Ուղղակի մի բան եմ ուզում հասկանալ։ Ո՞վ էի ես այս պատմության մեջ։ Ես Լևոնի վրեժն էի, թե ձեր պլանների մի մասն էի։ Այդտենց մի խոսա, խնդրում եմ։ Նման բան էլ չասես։ Իսկ ինչ ասեմ, մամա։ Ինչ ասեմ։ Մի քանի օրում այնքան բան պարզվեց, որ ես էլ չգիտեմ այս ամեն ինչին ինչ անում դամ։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ, դու ով ես։ Էլ բար մի ասա։ Հանգիստ եղի, չեմ ասի։ Այն ինչ ես գիտեմ կմնա իմ մեջ։ Տղերքին էլ ոչ մի բան չեմ ասի։ Ու ոչ թե նրա համար, որ քեզ եմ խղճում։ Այլ ես զուտ նրանց մասին եմ մտածում։ Չեմ ուզում ապրեն այն ինչ, որ ես եմ ապրում։ Լավ մնա, մամա։ Գիտեմ, երբևէ կկարողանամ քեզ ներել, թե չէ։ Սյուզի, մտնում ա։ Որը վերջանում ա։ Ինչի ամեն լավ բան այսքան կարճ տևում։ Բայց կարա չվերջանա։ Այդ մեկ ենք որոշել այս մի օրը։ Չէ, ոնց որոշել ենք, թող այդպես լինի։ Դու երբեք ինձ էս սենց մոտ չես եղել։ Դու էլ։ Դու երբեք
Այսքան թանկ չես եղել ինձ համար։ Դու էլ։ Ես քեզ այսքան շատ երբեք չեմ ուզեցել երկել ու կորցնել։ Ալեքս, դու էլ գիտես, որ դա անհնար է։ Երանի օրը ճավարտ։ Երանի կարողանա այս ժամանակը կանգնեցնել։ Էմիլի, մնա ինձ հետ։ Եթե կարոտել ես Հայաստանի թարմ պտուղ բանջարեղենի համնոհոտը և իհարկե թարմ հացաբուլկեղենի, որը թխվում է տեղում, առանց բարանելու կայլերը տուղ իր նոր Հոլիվուդ 12-11 շերման վեյ, Royal Fresh, ամենամեծ և ամենաապահով ավտոկանգար բոլոր հաճախորդների համար։ Auto House մեքենաների վերանորոգման առաջատար կենտրոն Լոս Անջելեսում, որտեղ խիստ կար ժամանակահատվածում մեր առաջատար մասնագետները կիրականացնեն մեքենաների վերանորոգում։ Auto House մեքենաների վերանորոգման լավագույն կենտրոն Լոս Անջելեսում։ Դիմեք Board Certified հայտնի ատնաբույժ Էբի Սուրուդին, առանց կտրվածքների Z Lasik վիրահատության շնորհիվ բժիշկը կապահովի 20-20 տեսողություն, թե կարճատեսության ու թե հեռատեսության պարագայում յուրաքանչյուրի տեսողությանը համապատասխան։ Ձեր աչքի լույսի կապահեմ, իմ աչքի լույսի պես։ Ես բժշկուհի Վարդուշ Քեշիշյանն եմ, բժշկական կրթությունը սկսել եմ Հայաստանում, հետո մասնագիտացել եմ լսողական խնդիրների ուղղությամբ եւ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Ընդունվում են Medical, Medicare եւ մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Շտապեք ներբեռնել Arflix հավելվածը եւ առաջինը դիտել ամենավերջին ու նոր սերիալները, որոնց տվում են Tandem, Դասամիջոց, Վերջին գիշեր, Գերիները 2 եւ այլ ամենահայտնի սերիալներ։ Arflix application-ը հասանելի է բոլոր պլատֆորմներում։ Ներբեռնիր, բաժանորդագրվիր եւ վայելիր Arflix։ Նոմա։ Որը վերջանում է։ Ինչի ամեն լավ բան այսքան կարճ տևում։ Բայց կարա չվերջանա։ Այդ մեկ ենք որոշել այս մի օր։ Չէ, ոնց որոշել ենք, թող այդպես լինի։ Դու երբեք ինձ այս սենց մոտ չես եղել։ Դու էլ։ Դու երբեք այսքան թանկ չես եղել ինձ համար։ Դու էլ։ Ես քեզ այսքան շատ երբեք չեմ ուզեցել երկել ու կորցնել։ Ալեքս, դու էլ գիտես, որ դա անհնար է։ Երանի օրը ճավարտ։ Երանի կարողանա այս ժամանակը կանգնեցնել։ Էմիլի, մնա ինձ հետ։ Սիրեկանի հետ պլանավորում է իմ պապայի սպանությունը։ Չգիտեմ, երբևէ կկարողանամ քեզ ներել, թե չէ։ Պաստորեն պապան ուզում է մամային օգնի։ Պաստաբանը հուսադրեց։ Հենցա ոչ մի բան չասեց կոնկրետ։ Մինիմում 6 տարի նստելու է։ Դե շատ է էլի Աշ։ Դե ես էլ եմ այդ ասում, որ շատ է։ Սպասի Ալեքսին զանգեմ։ Ալեքսին մի զանգի։ Ինչի համար չզանգեմ։ Ալեքսն էլ է պաստաբանի ասել։ Այդ կինն էլ էր այնտեղ։ Այսինքն ստացվում է, որ մամայի գործով 3 պաստաբան է զբաղվում Աշ։ Բայց Ալեքսն ուր է հիմա։ Դե երևի պետք է Էմիլիի հետ լինի։ Լավ էլի արեք հիմա, բայց այս պահին։ Աշ, հետ հավատ ավելի կարևոր է։ Նստենք։ Նստենք։ Դե որոշի, ինչ ես ուզում ուտել։ Ես որոշը։ Հա, որոշի։ Լավ։ Կարող ենք վերցնել բանջարեղենի խորոված, ռեժան, պանիր, չէ, դու ռեժան չէիր սիրում։ Բայց դու հասցրեցիր ինձ լավ ճանաչել։
Ես գիտեմ դու ինչ ես սիրում ու ինչ չես սիրում։ Ինչ ես անում, երբ որ չղայնացած ես լինում, երբ որ հուզված ես լինում ու շփոթված, ու երբ որ չգիտես թե ինչ ասես։ Ես հիմա։ Դու հիմա։ Ես հիմա մենակ մի բան եմ ուզում։ Որ գիշերը չլուսանա։ Ու արևի շողերի դուրս գալու պես դու չկորես, չանենտանես։ Ես չեմ ուզում քեզ կորցնել։ Դու լավ գիտես, որ հասկանում եմ, բայց նաև հասկանում եմ մի բան։ Եթե երկուսով նույն բանն ենք ուզում, ինչի՞ չանենք այն, ինչ ուզում ենք։ Ուղղակի խնդրում եմ, ինչ ասել եմ Արսենի պահով, սխալ եմ եղել։ Արսենը ինձ ոչինչ չի տվել, ես եմ խմել ու չէի հիշում։ Դու հասկանում ես, որ սուտ ցուցմունք տալու համար… Ես սուտ ցուցմունք չեմ տվել, ուղղակի իմ աչքին է երևացել, ես անմեղ մարդու եմ մեղադրել։ Դու ինչ ճիշտ ասա, քեզ վախեցնում են։ Չէ։ Այդ դեպքում չեմ հասկանում քեզ, մի քանի ժամ առաջ դու պնդում էիր, որ… Արսենը մեղավոր չի ու ոչ մի վատ բան չի արել։ Ինչի ես այդ բանն անում։ Որովհետև Արսենը նման բան չի արել։ Ինչ, ինչ ես տենց նայում։ Ես ուզում եմ, որ ես պահամնա հիշողությանս մեջ։ Ես քեզ չեմ մոռանա։ Երևի թե կյանքումս պատահած ամենալավ բանն էր հանդիպումը քեզ հետ։ Ուղղակի այդ հանդիպման համար ես շատ թանկ վճարեցի։ Ես էլ։ Հիմա մենք ուրախ ենք ձևանում, բայց մեկա, ինչ ուզում ես արա, չի ստացվի, որովհետև խանգարող մի բան կա, են կեղտոտ պատմությունը, որը կանգնած է իմ ու քո միջև։ Ես հիմա չեմ ուզում այդ ամեն ինչի մասին մտածել, որ մտածում եմ, գժվում եմ։ Ես էլ, ուղղակի չի ստացվում։ Էմիլի, ես քո հետ մոռանում եմ, երբ նայում եմ աչքերիդ, ամեն ինչի մասին մոռանում եմ։ Ալեքս, մի արա։ Ինչից ես վախենում։ Գիշերը կանցնի ու ես կկարոտեմ քեզ, կկարոտեմ ես մեր շփումը, կկապվեմ քեզ, իսկ ես հենց դրանից եմ վախենում։ Ես արդեն կապվել եմ, ես նույնիսկ չեմ կարող պատկերացնել, որ վաղը դու չես լինի, որ ընդհանրապես էլ քեզ չեմ տեսնի, որ ընդմիշտ հրաժեշտ ենք տալու իրար, ու այն ժամանակ, եպ երկուսս էլ գժիպես ուզում ենք միասին լինել, բարենք։ Էստեղ։ Հա, ինչ։ Դե էստեղ երաժշտություն չկա։ Իրականում ցուրտա։ Ցերեկվա շոկն ասեմ, թե հիմիկվա ցուրտը։ Կուզես գնագնես։ Հը՜։ Էստեղ մնաք։ Գրապն էլ վառեցինք, հիմա կտաքանաս։ Մի նայ ժամին։ Ինչի՞։ Իմ մտքում ժամանակական կա։ Ընդհանրապես իմ համար ժամանակական կա։ Ես չեմ ուզում ժամուսս իսկ լակնով պատատվում։ Ես էլ։ Ես չեմ ուզում, որ ես լինի վերջի գիշերը։ Ես լուսում եմ, որ լինի… Ալեքս, Ալեքս, մենք ապագա չունենք։ Ինչքան էլ հիմա իմ սիրտը հակառակն է ասում, բայց մեկա, կա քո մաման, կա իմ մաման, ու կա այն մեծ խնդիրները, որ մենք անցնել չենք կարող։ Կարող ենք։ Դժվար։
Մենք չենք կարող հաղթահարել, չենք կարող անցնել, մեզ ժամանակ է պետք։ Արի սենց անենք, ինքներս մեզ ժամանակ տանք, մի տարի ժամանակ։ Մի տարի քիչ չի, հավատա։ Հերիքա, որ հասկանանք, մտածենք, հանդարտվենք։ Էմիլի, մի տարի հետո մենք կսկսենք, կսկսենք ինչ ենք սկսում։ Կորոշենք, ինչ անենք։ Մի տարի հետո հանդիպենք։ Մի տարի հետո կհանդիպենք, այստեղ այս ժամին։ Ու կսկսենք, ու կսկսենք ինչ ենք մենք սկսում, ինչ ենք մտածում։ Համաձայն եմ։ Եթե զգանք այն, ինչ հիմա ենք զգում։ Դու կգաս։ Եթե զգամ այն, ինչ հիմա ենք զգում, կգամ։ Այստեղ ես, Ալեքս, չես մոռացել, չէ, որ այսօր Արեգն ու Աշոտը ավարտում են համալսարանը։ Ինչ, ասում է, ինչ, Ալեքս, Արեգը և Աշոտը իմ ու քո ախպերներն են, հիշում ես, չէ, այսօր համալսարանը ավարտում են, երեկոյան ռեստորանում ենք հավաքվում։ Լավ, համել, այսօր ընկերոջս եմ բերում, որ ձեր հետ ծանոթացնեմ։ Լավ, Ալեքս, չես մոռանա, չէ, պապային դիմավորես։ Դե ես վազեցի։ Սիրո արված։ Երգեր, որ գիտի մեզնից յուրաքանչյուրը։ Սիրված երգիչ Տիգրան Ժամկոչյան։ Մեծ մենահամեր Ակվակալիենտե The Show համերգասրահում, օգոստոսի 24-ին, երեկոյան 6:30, լավագույն տեղերը, ամրագրեք հիմա, 818-265-0506 կամ 323-580-0808։ Ասես վերջին գիշերը, բայլ ենք սիրո պահերը, ամեն նոր ու ամեն ժամ, ես ես ու դու։ Ես կարծում եմ, որ դու չես գա։ Վախենում էի գալ։ Ինչից։ Վախենում էի գայ ու քեզ էստեղ չտեսնեի, ու այդպես իմ հեքիաթը ավարտվեր։ Ես մի տարին սպասում էր, սպասում ես օրվան, ու չէի ուզում, որ դու էստեղ չլինեիր։ Մտածում էի, մոռացել ես ու չես գա, ու որ ես էլ չգամ, այդպես կմտածեի, որ ես չեկա, բայց դու ինձ էստեղ սպասում էիր։ Ես երեկվանից ստեղ եմ, ես երեկվանից անհամբեր էի, ես գիտեի, որ դու կգաս, սիրտս վկայում էր, ու սիրտս ինձ չխապեց։ Ինքան խոսալու բան կա, ուղղակի խոսքերը թռել են գլխիցս, չգիտեմ ինչ ասեմ։ Սիրտս կտրվում ա, շունչս կտրվում ա։ Իմն էլ։ Ես այս օրվանը շատ եմ սպասել, ամբողջ կյանքս։ Ես էլ։
Էմիլի, խոստացի, որ ոչ մի տեղ չես գնա։ Խոստացի, որ կմնես իմ կողքին, կդառնաս իմ կինը։ Կդառնամ։ Ասես վերջին գիշերը, պայելենք սիրո պահերը, ամեն օր ու ամեն ժամ հենց ես ու դու։